Թողարկման այս հատվածում էլ ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին եւ հասկանանք, թե ինչ եղանակ է կանխատեսվում առաջկա օրվա ընթացքում, ինչպես տեսնում եք, մեր տաղավոր մարտեն աշխատում է Արմենե Գասպարյան, Արմենե բարի երեկո, կարծեք թե աշունը զիջում է իր դիրքերը։ Բարի երեկո, այո, մեր տարածաշրջանում աշունն արդեն հետս հետ է զիջում է իր դիրքերը, մեզ պատրաստելով ձմռանը, թեպետ եղանակն առանց տեղումների է, սակայն տեղ-տեղ անպամատության կուտակումներ կլինեն, մասնավորապես Լոռվա մարզում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում։ Օդջերմաստիճանը շարունակում է նվազել ցերեկային ժամերին, առաջիկա ցերեկվա ընթացքում եղանակը կցրտի մոտ 2-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչպիսին են ջերմաստիճանները լինելու։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում օդջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 6 աստիճան, ցուրտ ցերեկային ժամերին առավելագույնը 13 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդջերմաստիճանը գիշերային ժամերին դարձյալ սպասվում է 6 աստիճան, ցուրտ ցերեկային ժամերին մինչև 13 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 0-ին մոտ, ցերեկային ժամերին մինչև 14 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում եւ Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդջերմաստիճանը գիշերը կլինի 3 աստիճան, ցուրտ ցերեկային ժամերին մինչև 14 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 6 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը առավելագույնը 12 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 13 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 5 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 11 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 0-ին մոտ, ցերեկային ժամերին մինչև 13 աստիճան տաքություն է սպասվում։ Արցախում եղանակը կլինի անպամած, տեղումներ չեն լինի, օդի ջերմաստիճանը մոտ 4 աստիճանով կնվազի։ Գիշերը սպասվում է 3, ցերեկային ժամերին մինչև 13 աստիճան տաքություն։ Ջավախքում եղանակը վերջապես լիովին կպարզվի, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի, գիշերը սպասվում է 2, ցերեկային ժամերին առավելագույնը մինչև 11 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը եւ առավոտյան ժամերին եղանակը բավականին ցուրտ կլինի, գիշերը սպասվում է 0-ին մոտ, ցերեկային ժամերին առավելագույնը մինչև 14 աստիճան տաքություն։ Դերևս այսպիսին կլինի վաղվա երկրի եղանակը։ Շնորհակալություն Արմինե, ես թողարկման ավարտին հիշեցնեմ, որ մեր բոլոր նորություններին հերոստատի տողները կարող են ծանոթանալ նաև համացանցի օգնությամբ երկիրmedia.am ինտերնետային կայքերից, մնացեք հաղորդակցությամբ։